Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Քվեարկությանը մասնակցել չմասնակցելուց են խոսում։ Այս ինչ վիճակա։ Վարչական մասի աշխատակիցների գերակշիռ մասը գնաց, իշխող ֆրակցիայի մեծ մասը գնաց, այս ինչ իմիտացիա։ Հարգելի երևանցիներ, քաղաքային ոչ լեգիտիմ իշխանությունը որոշել է հունվարի 1-ից թանկացնել քաղաքային ուղևարցի գինը մինչև 300 դրամ։ Որքան էլ փորձեն տարբեր ձևակերպումների խուճուճ փաթեթների միջոցով գողացածկել իրենց որոշման բույներությունը, մենք պնդում ենք, որ գալիք դարվանից լինելու է տաճանակ ընկալ մայրաքաղաքի բնակիչների և մայրաքաղաք եկած մարզերի բնակիչների համար։ Փաստերի ճնշման տակ իշխանություններն ընդունում են, որ կաստ վերային շրջանառություն քաղաքային տրանսպորտի ոլորտում։ Տարբեր հաշվարկներով այս ֆեր նորական կազմում է 80,000 դոլար կամ տարեկան մոտ 30 միլիոն դոլար։ Քաղաքացիական պայմանագիրը 6 տարի Երևանում իշխանությունը և ստվերի վերացման հարցում կարևորական կեցվածք է ընդունել, ինչը ողջամիտ կացածներ է առաջացնում, որ անձնական շահագրգռվածություն ունի այդ հարցում։ Լավագույն դեպքում չեն կարողանում ստվերի դեմ նառնել, իսկ իրականում ցանկության բացակայություն կա։ Նախ թող ստվերը վերացնեն, տրանսպորտային համակարգի բարեփոխում անեն, հետո նոր կարելի է հասկանալ, թե ինչքան է տրամադրվելու բյուջեից որպես դոտացիա, որպեսզի գինը չթանկանա։ Մեկ բան հստակ է, որ քաղաքային տրանսպորտի գինը սոցիալական խնդիր է և չի կարելի բիզնես տրամաբանությամբ մոտենալ հարցին, հատկապես որ օրական 550,000 ուղևորի կանխավարկածը և ներկայում տրամադրվող դոտացիայի չափը մեզ թույլ է տալիս զրակացնելու, որ միավոր ուղևորափոխադրման ինքնարժեքը 60-ից 65 դրամ է, ինչը հնարավորություն է տալիս գինը պահել 100 դրամի սահմանում և ժամանակի ընթացքում թարմացնել ավտոբուսների պարկը։ Ի դեպ, կոռուպցիայի և հովանավորչության դրսևորում է ավտոբուսային համակարգում անկանխիկ վճարային մեխանիզմների ներդրման հարցում թելսելին արհեստական մենաշնոր տրամադրելը։ Այդ կազմակերպությունը չի բավարարել մրցույթային պայմանները, բայց հաղթել է մրցույթը։ Հիմա էլ չի բավարարում պայմանագրով նշված պահանջները, բայց ոչ մի դիտողության չի արժանանում, դեռ մի բան էլ պաշտպանվում է քաղաքային իշխանության կողմից։ Անխուսափելի իշխանափոխությունից հետո ԿՊԿ-ական հովանավորներ անպայման դատական կարգով անցնելու են այս գործով։ Մայր Հայաստանը դեմ է թանկացումներին և շարժման առաջնորդ Անդրանիկ Թևանյանի անունից հանդես է եկել քաղաքացիական նախաձեռնությամբ։ Մենք իրականացնում ենք ստորագրահավաք, որպեսզի այս անգամ արդեն հազարավոր քաղաքացիների անունից ներկայացնենք մեր խմբակցության այն նախագիծը, համաձայն որի քաղաքային տրանսպորտի առավելագույն գինը պետք է լիներ 100 դրամ, իսկ շատ օգտվելու դեպքում 100 դրամից էլ պակաս։ Մեր նախագծով թոշակառուներն ու հաշմանդամություն ունեցող տարբեր խմբի ներկայացուցիչները տրանսպորտից պետք է օգտվեին անվճար։ Օրենքով նախատեսված է Երևանում գրանցված և ընտրական իրավունք ունեցողների 1%-ի չափով ստորագրություն հավաքել ու այդպիսով նախագիծը մտցնել ավական նույնիստերի օրակարգ։ Մենք արդեն իսկ ունենք անհրաժեշտ ստորագրությունների քանակը, սակայն ստորագրահավաքը շարունակելու ենք, որպեսզի նախ իրազեկեն քաղաքացիներին թանկացումների մասին։ Եվ բացի այդ, ավելի շատ քաղաքացու մասնակից դարձնենք մեր այս աննախադեպ նախաձեռնությանը։ Մենք աշխատում ենք տնետուն, բակից բակ, փողոցից փողոց տարբերակներով։ Շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր արդեն իսկ միացել են ստորագրահավաքին և կոչ ենք անում մյուսներին միանալ մեր պայքարին, որպեսզի թույլ չտանք հերթական ոլորտում քաղաքացուց գումար շորթեն։ Մինչ այս պահ տեղի ունեցած ստորագրահավաքը ցույց է տալիս, որ մարդիկ տոտալ մերժում են ինչպես տրանսպորտի գնի թանկացումը, այնպես էլ Նիկոլ Փաշինյանի գլխավորած ուժին։ Միասնական ջանքերով մենք պետք է պայքարենք այս իշխանությունների ու նրանց չարաբաստիկ քաղաքականության դեմ։ Մայր Հայաստանը կոչ է անում, միացեք, որ փոխենք։